Şirak, in Şirak, o hayrına kan. Ոչ, դուք չեք սխալվել։ Սա ամերիկյան հանդիպումների հերթական սերիան է։ Պարզապես այն այսօր Գյումրվա համն ու հոտն ունի։ Ծանոթացեք, հյուսիսային Կարոլինայի Շարլոտ քաղաքում արդեն մոտ 40 դար ապրում է լեգենդար գյումրեցի վարպետ խոհարար Հարություն Հարոյանը, ուստա Հարութը։ Այս ուրբաթ նոյեմբերի 15-ին ժամը 22-ին դիտեք ամերիկյան հանդիպումները Գյումրվա և գյումրեցիների վառ երանգներով, ինչպես նաև ուստա Հարութի մասնակցությամբ։ Ես իմ ձեռով քեզ ուրացնում եմ։ Ես իմ հետ բռնցնեմ քեզ։